Արեք ձեզ սիրելի հայրենակիցներ, սպասենք թող մի քիչ շատերը մեզ միանան։ Այսօր շատ հետաքրքիր թեմայից ենք խոսալու։ Շատերին կհետաքրքրի հիվանդություններից եւ ֆինանսական դժվարություններից ենք խոսալու եւ ինչպես փոխել այն հավատքի շնորհիվ։ Ով որ արդեն վիդեոյի տակ վատանում է, սկածերտի դարոգա, ձեզ թե ոչ մեկ չի խնդրել որ գաք։ Իսկ մնացածին կխնդրեմ ուշադրություն չդարձնեք ու իգնոր անեք նման մարդկանց, իրանք ուշադրության արժանի մարդիկ չեն։ Так. Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ։ Ուրեմն այսօր Կիրակի է եւ հավատքի, այսինքն հոգեվոր թեմաներով, ինչպես մենք հոգեվոր ուժեղանանք այդ թեմայով, ուրեմն լայվ է։ Ինչի մասին ենք այսօր խոսալու ենք այսօր մեր հավատքի մասին եւ մեր հավատքով ձեռք բերված բժշկության եւ ֆինանսական հաջողությունների մասին, ինչպես դրան հասնենք։ Հիմա եկեք հասկանանք ընդհանրապես ինչ է նշանակում հավատք եւ ինչ է նշանակում հավատքով աղոթք։ Մենք շատերս լսել ենք, որ ասում Աստվածաշունչը ասում է, ինչ որ ուզենաս հավատքով, այն կտրվի քեզ։ Ուրեմն հիմա հարց. իսկ ինչ է նշանակում հավատք եւ ինչպես հավատքով ունենալ։ Բառարանում ասվում է, որ հավատքը, իմիջիալոց այս chapter-ը նաեւ կա իմ գրքում, որ ես գրում եմ, ինչպես ունենալ հավատք, ավելի մանրամասն ավելավ օրինակներով այնտեղ էլ կա։ Ուրեմն հավատք բառարանով նշանակում է, ուրեմն ամբողջական վստահություն ինչ որ մեկի կամ ինչ որ բանի հանդեպ։ Այս բառագայում հասկանում ենք Աստծո։ Իսկ Աստվածաշունչը հավատքի մասին, ինչ է հավատքը, ասում է Եբրայեցիներ, թուղթ Եբրայեցիներ 11-ի առաջինի մեջ։ Ինչ է հավատը, եթե ոչ հուսացած բաների հաստատում եւ ապացույց այն բաների, որոնք չեն երևում։ Ահա թե ինչ է հավատքը։ Այսինքն հույս ունենալ եւ հավատալ ինչ որ մի բանի, որ դու ուրեմն չես տեսնում։ Մենք ամեն իրավիճակում ունենք հավատք։ Այսինքն մենք ինչ որ բանի միշտ հավատում ենք։ Ունենք այդ վստահությունը, բայց թե ում ինչի, այս է կարևոր։ Որովհետև դուք հնարավոր է ցանում եք ոչ ճիշտ սերմեր։ Եթե դուք որոմ եք ցանում, չեք կարա ցորեն հնձեք, դուք որոմ եք հնձելու։ Եթե ցորեն եք ցանում, ուրեմն ցորեն եք հնձելու։ Ինչ որ ցանում եք, այն էլ հնձում եք։ Ահա ձեր հավատքը սա է։ Հիմա օրինակ COVID-19 կա, վիրուս կա ձեր շրջապատում ու դուք գիտեք, հավատում եք, որ եթե գնա COVID-19 հիվանդով, կորոնայի հիվանդով մեկի մոտ, դուք անպայման պիտի վարակվեք։ Սա հավատք է։ Հավատք է, բայց սխալ ուղղությամբ, հավատալով, որ հիվանդությունը, այսինքն հավատքը հիվանդության նկատմամբ, ոչ թե Աստծո պաշտպանության։ Այսինքն դուք էլի ունեք հավատք, բայց սխալ դրսևորված հավատք։ Կամ օրինակ, բիզնես անհաջողություն։ Ենթադրենք դուք 2 անգամ բիզնես եք դրել եւ տանուլ եք տվել այդ բիզնեսը ու դուք հավատում եք ձեր մեջ, որ եթե էլի բիզնես դնեք, էլի է դա լինելու, այսինքն չեք տեսել, չկան սիմպտոմները դեռ, բայց դուք հավատում եք, որ դա վատ է լինելու եւ բնականաբար չեք կարա ունենալ լավ բան, եթե դուք կասկած ու անհավատություն եք ցանում։ Կամ օրինակ մարզիկների համար, հա, սպորտսմենները, եթե գնում են մարզա, ուրեմն մրցումների եւ հաղթվում են 2 անգամ, երրորդին այլևս իրանք հավատքով չեն գնում մրցելու, կամ 7-րդին, հիմա կապ չունի երբ մարդը give up ելնում, այսինքն հանձնվում, ինքը արդեն սկսում է հավատալ, որ ինքը ասենք այս կոնկրետ այս թշնամուն չի կարա հաղթի, ինքը իրանց ուժեղ է։ Այսա դա էլ է հավատք, բայց սխալ տեղում։ Ամուսնության համար նույնը, եթե մարդը տեսնում է շրջապատում, բոլորը բաժանվում են, հայրն ու մայրը, չգիտեմ, ընկերուհին եւ այլն, սկսում է իր մեջ հավատալ, որ ամուսնությունը երկարատև չի լինում եւ ինքը արդեն այդ մտքերով եթե ամուսնանա, բնականաբար ինքը կունա խնդիրներ իր ամուսնության մեջ։ Այսինքն իր հավատքը սխալ տեղում է։ Ուրեմն հասկացանք մի բան։ Մենք ամեն պարագայում ունենք հավատք։ Սակայն արդյոք այդ հավատքը լավ պտուղա տալու, թե վատ, կախված է դրանից, թե ինչ հավատք ենք մենք ձևավորել, ինչպիսի ցորեն ենք մենք ցանում։ Հիմա եկեք ուրեմն խոսանք։ Ուրեմն քայլ առաջին, ճիշտ հավատք ունենալու համար
Մենք մեր հավատքը պիտի դնենք Աստծո հանդեպ։ Ինչի, որովհետև Աստծո տված խոստումները Աստվածաշնչի մեջ մեզ պետքա լինեն այդ վստահության հենակետը, հիմքը, որի վրա մենք կարող ենք հավաքել ու շարել մեր հավատքի պատը։ Որովհետև Աստված երբեք չի ստում, Աստվածաշունչը ասում է Աստված մարդ չէ, որ ստի, եւ եթե ինքը խոստումներ է տվել, ուրեմն դրանք կատարված են։ Մնում է, որ մենք հավատանք եւ այն ընդունենք։ Աստվածաշունչը ասում է խնդրեցեք ու պիտի տրվի ձեզ։ Սա խոստումներից մեկն է։ Հիսուսը ասում է իմ անունով խնդրեցեք եւ ես կտամ։ Մարկոս 11:24-ի մեջ ասում է ինչ որ ցանկանում եք, աղոթեք ու հավատքով աղոթեք, կստանաք, ու հավատացեք, որ կստանաք եւ այն կտրվի ձեզ։ Այսինքն սրանք խոստումներ են Աստվածաշնչից, որը հիմք ընդունելով մենք կարող ենք աղոթել հավատքով, այսինքն շարենք մեր հավատքի պատը եւ ունենանք այն, ինչ որ մեզ, ուրեմն ինչ որ ցանկանում ենք, ինչի կարիքը որ մենք ունենք այդ պարագայում։ Դա կլինի բժշկություն, դա կլինի հարաբերությունների լավացում, դա կլինի բիզնես եւ այլ տարբեր ամուսնական հարցեր, երեխայի ունենալու հարցեր եւ այլն եւ այլն։ Հիմա իսկ ինչպես կարելի է հավատք ունենալ, եթե հիմք չունենք հավատքի համար։ Այսինքն, եթե մենք չգիտենք Աստծո խոստումների մասին, եթե Աստվածաշունչ չենք կարդում, մենք չգիտենք ինչ է ասում Աստվածաշունչը, ինչպես կարող ենք դրա հիման վրա հավատ զարգացնել։ Չէ՞ որ Աստվածաշունչը ասվում է, որ հավատքը գալիս է Աստծո խոսքը լսելուց ու ամեն օր լսելուց։ Այսինքն ճանաչելով Աստծուն ինչպիսին է նա, ինչպես է նա մեզ վերաբերվում, ինչ խոստումներ է մեզ տալիս, եւ այդ հիմքի վրա մենք կառուցենք մեր հավատքի պատը։ Եվ դրա համար մենք պիտի կարդանք Աստվածաշունչ ամեն օր։ Օրինակ, դուք ձեր մարմնի մասին հոգ եք, չէ՞ տանում ամեն օր, լողանում եք, հուսով եմ։ Եվ այդ խնամքը դուք պիտի տանեք նաև ձեր հավատքի նկատմամբ։ Դուք ձեր մարմինը սնուցում եք, չէ՞ ամեն օր հաց ուտելով։ Բայց չէ՞ որ ձեր հոգին նույնպես կարիք ունի հոգևոր հացի եւ ձեր հավատքը կարիք ունի ամենօրյա սնուցման։ Աստվածաշունչը ասում է ամեն ինչ որ կխնդրեք հավատքով, ըստ ձեր հավատքի այն կտրվի ձեզ։ Մենք հիմա խոսում ենք մի հատ հզոր զորության մասին, որ կոչվում է զասա զենք, որ մենք կարող ենք օգտագործել ու չենք հասկանում դրա զորությունը, որովհետև չենք ճանաչում Աստծուն։ Եվ ըստ մեր հավատքի մենք կարող ենք ամբողջովին 180 աստիճան փոխել մեր կյանքը։ Ուղղակի չգիտենք ինչպես դա օգտագործել, հավատքը ինչպես կարելի է օգտագործել, որպեսզի մենք կարողանանք ունենանք այն ցանկությունները, որ մենք ունենք եւ որը Աստծո կամքին համապատասխան է եւ չի հակառակվում Աստծո կամքին, որ ինքը ունի մեզ համար։ Եթե իհարկե մեկը ցանկանում է ինչ-որ մեկի ընտանիքը քանդի, որ ասենք իր ամուսնանա կամ իր կնոջ հետ ամուսնանա, բնականաբար դա չի տրվի, հասկանում ենք, չէ՞ ինչի համար, որովհետև դա հակառակ է Աստծո կամքին, Աստված չի սիրում ընտանիքի պառակտում։ Բայց եթե մենք խնդրում ենք նրանից բժշկություն, դա Աստծո կամքն է, քանի որ Աստվածաշունչը ասում է, որ Աստված բոլորին ցանկանում է բուժել։ Ուրեմն այն ինչ որ Աստծո կամքով է եւ մեր հավատքի համապատասխան մեզ կտրվի։ Եթե չար բաներ չենք ուզում, ու սխալ սերմեր չենք ցանում, այսինքն մեր հավատքը չենք դնում կասկածի մեջ, չենք դնում երկմտության մեջ եւ այլն եւ այլն։ Հիմա ուրեմն պիտի կարդանք, այստեղ գրել եմ, որ չմոռանամ ասեմ, ես նշումներ եմ անում, էլի, որտեղ այնքան շատ բան եմ ուզում ասեմ, մեկ-մեկ մոռանում եմ կեսը ասեմ, հետո եմ հիշում, որ ես ինչ բանը չասեցի ու զղջում եմ, դա համար գրում եմ հիմա։ Ուրեմն պիտի կարդանք Աստվածաշունչը ամեն օր, որ իմանանք Աստծո խոստումները եւ այդ խոստումների հիման վրա կառուցենք մեր հավատքի պատերը, անսասան, անխափան, անհաղթարելի, ուրեմն անկոտրելի հավատքի պատերը եւ ամեն մեկին ամեն ինչ տրվում է ըստ իր հավատքի։ Հիշենք սա շատ կարեւոր զենք է, ես շատ հետաքրքիր բաներ եմ ձեզ սովորացնելու, ուշադիր լսեք, շատ հետաքրքիր։ Ուրեմն ինչ է նաեւ հավատքը նշանակում։ Հավատքը նշանակում է հավատալ։ Տեսեք Աստվածաշունչը ինչ էր ասում, չէ՞։ Ասում էր հուսացած բաների հաստատումը եւ ապացույց անբաների, որոնք չեն երևում։ Այսինքն հավատալ բաների, որ չեն երևում,
եւ չհավատալ բաների, որ երևում են։ Այ դա է հավատքը։ Հիմա կասեք, էդի ոնց հասկանանք։ Հիմա, այսինքն, տեսածիդ չես հավատում, բայց Աստծո խոստումը, որ չես տեսել, հավատում ես, եւ ըստ այդ հավատքիդ քեզ կտրվի։ Սա շատ հետաքրքիր կոնցեպտ է, եկեք մի հատ հասկանանք ինչա սրան ասում։ Օրինակներ բերեմ, որ հեշտ հասկանանք։ Հիսուսն էլ չէ միշտ օրինակներով, առակներով բացատրել, որ ամեն ինչ հեշտ հասկանալի լինի, որտեղ այնպեսի գաղափարախոսություններ, ինչպեսին աստվածաշնչյան ճշմարտություններն են, շատ հաճախ մենք չենք կարողանում, ուրեմն հասկանալ։ Մի րոպե կներեք, ես մի հատ անջատ եմ հեռախոս մեջ չխանգարեմ։ Так, մի բան, որ չես տեսնում, հավատում ես, եւ այն ինչ որ տեսնում ես, չես հավատում։ Աբրահամի օրինակը։ Աբրահամը 100 տարեկան էր, երբ որ նրանք ունեցան Իսահակին։ Աբրահամի եւ Սարայի հավատքը, երկուսին առանձին, եկեք մի հատ քննարկենք։ Պրինցիպի ֆիզիոլոգիական բոլոր երևույթներից ելնելով, մենք պետքա որոշենք, որ Աբրահամը այդ տարիքում չէր կարող երեխա ունենալ։ Բայց նա հավատաց իր չտեսածին, Աստծո խոստումին եւ չհավատաց սիմպտոմներին, որ ինքը ուներ, այսինքն իր ծերությունը։ Նույն արեց Սարան։ 90 տարեկանում մենք դժվար չէ տեսնենք կին, որ կարա երեխա ունենա, որ իր բոլոր կանացի օրգանները աշխատում են ու կարող են երեխա ունենալ։ Սակայն ինքը չնայեց իր սիմպտոմներին եւ ֆիզիոլոգիական վիճակին եւ հավատաց Աստծո խոստումին։ Այ սա է հավատքը։ Հավատքը այսպիսի դեմք ունի։ Երբ որ դու չես տեսնում, հավատում ես, բայց տեսնում ես ու չես ընդունում, քո վրա չես հռչակում ու չես հավատում։ Քո տեսածին։ Մենք պիտի հիշենք մի բան, որ մեր սեփական զգայարանները, այդ 5 զգայարանները, որ մենք ունենք, տեսողություն, լսողություն, շոշափելիք, հոտոտելիք եւ համ, սրանք մեր բնական մարմինի զգայարաններն են բնական աշխարհում։ Սակայն հավատքը դա գերբնական հասկացողություն է։ Այն չի սահմանափակվում բնական զգայարանների մեջ։ Այսինքն, հավատք նշանակում է չհավատալ բնականին, այլ հավատալ գերբնականին։ Եվ դրանով են քրիստոնյաները ուրիշ, որ նրանք գերբնական արարածներ են։ Նրանք չեն առաջնորդվում բնական սիմպտոմներով ու զգայարաններով, այլ գերբնական բաների են հավատում ու հոգևոր աշխարհով են ապրում, ընդունելով այն չտեսած բաները, որոնք օրհնություններ են ու իրանք դրա այդ ամենի համար ուրեմն ընդունում են իրանց վրա։ Երբ ֆեյքերը լծվել են, դուք սեփական դեմք ունենաք, սեփական դեմքով կգաք։ Իգնոր արեք, ժողովուրդ ջան, բացարձակ մի պատասխանեք։ Այստեղ հետաքրքիր բաներ ա խոսվում, ու իրանք բնականա պետքա ուղարկվեն խանգարելու համար։ Դուք հասկանում եք, որ սրանք դևի որդիներ են, բոլորը, նրանք բոլորը դիվայն ազդեցության տակ են։ Ուրեմն ուշադիր, դուք ուշադրություն դարձրեք ինչ որ ստեղ ասվում է։ Իրանք անցած էտապ են։ Հեսա բլոկ են եթում են, ինչ ուզում են թող գրեն, բացարձակ ուշադրություն մի դարձրեք։ Հիմա Այսինքն բնական եւ գերբնական այս հասկացողությունը մենք պիտի հասկանանք, որ մենք պիտի ոչ թե վստահենք մեր տեսածին, լսածին ու զգայացածին, արհամարենք դա եւ հակառակը ընդունենք հոգեվոր օրհնությունները, որ մեզ տրված է ըստ Աստծո խոսքի համաձայն, որը գերբնական է, մեր վրա վերցնենք դա Աստծո խոսքի խոստումների համաձայն։ Օրինակներ էլի բերեմ, Երիքով քաղաքը Երբ որ դու նայում ես որպես բնական մարդ, տեսնում ես Երիքովի բարձր պատերը, այսինքն Իսրայելը, եթե նայր որպես բնական մարդ, պետք է տեսներ Երիքովի պատերը որպես հաստ ու բարձր պատեր, լսեր թշնամու զորքերի աղաղակը եւ զինավարժությունների ձենը եւ սարսափեր, քանի որ իր հավատքը հիմնված էր լինելու բնական զգայարանների վրա, իր տեսածի, իր լսածի, իր զգացածի վրա։ Սակայն հավատքը հավատում է Աստծո խոստումին, որ Երիքովը տրված էր իրենց, եւ այդ հավատքն էր, որ չնայեց պատերի հաստության ու բարձրության, այլ Աստծո խոսքին եւ Աստված քանդեց Երիքովի պատերը նրանց համար։ Սա է հավատքը։
Աշակերտները, երբ որ նավի մեջ էին եւ փոթորիկ բարձրացավ, տեսնում էին սև կուտակված ամպերը, լսում էին ալիքների շարաչյունը, զգում էին նավի թափահարումը այդ փոթորիկի շրջանում, իսկ ահա Աստված, Հիսուսը իր հավատքով ասեց. լռիր, պապանձվիր, եւ փոթորիկը հանդարտվեց։ Այսինքն լինելով քրիստոնյա, քանի որ մենք գերբնական ենք, մենք կարող ենք ամեն տեսակ փոթորիկի մեջ պահպանենք աստվածային խաղաղություն, աստվածային հաստատակամություն, աստվածային վստահություն նրա հանդեպ։ Եվ ամեն իրավիճակում մենք գերբնական ձևով կլուծվի այդ հարցերը, քանի որ մեր հավատքը ոչ թե տեսածի լսածի, այսինքն բնական զգարանների վրա է, այլ գերբնական հավատքի։ Եթե ուզում ես ունենալ շատ հզոր ու ուժեղ հավատք, դու պետք է կարդաս Աստվածաշունչ ամեն օր։ Աստված ասում է, հավատքը գալիս է լսելուց եւ լսելը Աստծո խոսքից։ Այսինքն դա կարող է լինել քարոզներ, դա կարող է լինել այսպիսի վիդեոներ, դա կարող է լինել եկեղեցի գնալ, դա կարող է լինել Աստվածաշունչ կարդալ, չէ՞ որ դու կարող ես բարձրաձայն կարդալ եւ լսել այդ խոսքը։ Իմիջայլոց բարձրաձայն կարդացեք Աստծո օրհնությունները, Աստվածաշունչը, արտասանված խոսքը բարձրաձայն ու հզոր ուժ ունի տան մեջ։ Նա կարողանում է մաքրել, նա կարողանում է օրհնել ձեր տունը։ Այդ խոսքերը, որ ասվում են, եւ փառաբանության երգեր բարձրաձայն լսեք, ինչքան կարող շատ երգեր լսեք ձեր ընտանիքը, ձեր տունը օրհնելու համար։ Դրանք օրհնություններ են։ Այսինքն բարձրաձայն ասված խոսքը լսելը նույնիսկ օրհնություն է բերում ձեզ ու ձեր ընտանիքին։ Հիմա հավատքից ժամանակակից օրինակներ որ բերեմ, օրինակ Հենրի Ֆորդը, այսի հավատքի ուժի մասին եմ խոսում, հավատք, սեփական, ասենք, իմանալ ինչ ես դու ուզում։ Հենրի Ֆորդը որոշել էր, որ ինքը պետք է ստեղծի մի հատ մատոր, որը 8 սիլինդրը լինի մի բլոկի մեջ։ Եվ ինքը իր ինժեներներին կանչեց ու ասեց մենք պիտի էսի ստեղծենք։ Ու իրան ասում են դա անհնար է։ Այդ անհնար բառը արդեն հավատք է, որ չի լինելու։ Դա նույնպես հավատք է։ Սակայն նա հավատում էր, որ նրանք կարող են այդպեսին ստեղծել եւ անցավ 6 ամիս, անցավ մի տարի եւ նրանք ստեղծեցին այդ մատորը։ Օրինակներից մեկը հավատքը ինչ ուժ է եւ ինչեր կարող է անել անհնարին ոչինչ չկա, որը բխում է Աստծո կամքից, այսինքն հակառակ չէ Աստծո կամքին եւ օրհնություն է։ Ուրեմն աստվածային այդ հավատքը մենք կարող ենք ունենալ։ Բայց պիտի իմանանք հստակ ինչ ենք ուզում, այսինքն ինչպես Հենրի Ֆորդը, ինքը հստակ գիտեր ինքը ինչ էր ուզում, չէ՞։ Ուրեմն մենք էլ պիտի իմանանք ինչ ենք ուզում։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի մենք քննենք, թե ինչ ունենք։ Եվ որպեսզի իմանաս դու ուր ես ուզում գնալ, նախ պիտի հասկանաս որտեղ ես դու։ Ասենք, եթե ուզում ես կետ B-ին հասնես, նախ պիտի գտնես դու որտեղ ես, այսինքն կետ A-ն, որ հետո գծես ցուցակը կամ քո ուղին, թե ինչպես պիտի հասնես B կետին։ Դրա համար շատ կարևոր է, որ դու քննես քո վիճակը։ Առաջինը եկեք քննենք բժշկության հարցում։ Ուրեմն բժշկության մեջ ինչպիսի հավատք ենք մենք, ինչ ենք մենք հավատում ընդհանրապես եւ որտեղ ենք մենք բժշկության հարցում ունեցած մեր հավատքի մեջ Աստծո հանդեպ։ Հիմա հասկանանք, թե ինչպիսի հավատք ունեն մարդիկ այսօր։ Շատերը այսպիսի հավատք ունեն, որ ասում են եթե Աստծո կամքը լինի, մենք կբժշկվենք։ Ու շատ եկեղեցիներում են այսպես խոսում, որտեղ այդպես են նրանց ուսուցանում եկեղեցիներում, շատ եկեղեցիներում։ Ու ասում են, որ եթե Աստծո կամքն է, դու կբժշկվես։ Դու մենակ կարաս աղոթես ու տաս ամեն ինչը Աստծուն։ Իսկ ի՞նչն է Աստծո կամքը։ Այդ մենք պիտի հասկանանք Աստծո խոսքից։ Իսկ Աստծո խոսքը ես անցած իմ եթերն էլ ասեցի, մի քանի համարներով ասեցի, Աստծո կամքը մեզ բժշկելն է։ Չէ՞ որ Հիսուս Քրիստոսը բարձրացավ խաչ իր վրա կրելով եւ մեր մեղքերը, եւ մեր հիվանդությունները։ Նա չկրեց մեր փորձությունները, նա կրեց մեր մեղքերը եւ մեր հիվանդությունները։ Այսինքն եթե փրկությունը բոլորի համար է եւ նա խաչա բարձրացել բոլորի համար, ուստի հիվանդություններն էլ բոլորի հիվանդությունները բժշկված են, բայց ըստ իրենց հավատքի։ Եթե մեկը մտածում է, որ ինքը
ուրեմն Աստծո կամքը չի, որ իրան բժշկի ինքը կբժշկվի, արդյոք ճիշտ սերմա ինքը ցանում, որ բժշկություն հնձի, բնականաբար ոչ, ինքը ցանում է կասկած եւ բնականաբար չի քաղելու բժշկություն։ Կամ այսպեսի մի հասկացողություն էլ կա, ուրեմն, մի հատ էսի կարդամ, մի հատ այստեղ օրինակ բերեմ, ուրեմն վերջերս մի հատ գիրք են կարդում իմ խմբի հետ եւ այդտեղ մի հատ քարոզիչ ասում է, ուրեմն ասում է ես քարոզիչ եմ ու մեծ սեմինար ունեմ, որ պետքա գնամ, բայց հանկարծ մի օր առաջ հիվանդացա ու շատ հիվանդ էի, ահավոր ջերմությունով, թուլացած, սրտխառնոցով, գլխացավով պառկած էի։ Ես մտածում եմ, ասում եմ Աստված ջան, եթե դու ինձ կանչել ես, որ ես գնամ այս քարոզը կարդամ, ամեն ինչ պատրաստ է, ինչի համար ես հիվանդացա։ Եվ ասում սկսեցի աղոթել, որ ես լավանամ։ Ու ասում է, ու ոչինչ չէր փոխվում։ Հիմա սեմինարի օրն է, առավոտն է, ես էլի աղոթում եմ, ու Աստված ինձ պատասխանեց. աղոթքը քիչ է, հավատքի քայլ պիտի անես։ Ու ասում է, ես հասկացա ինչն եմ ես սխալ անում։ Քարոզիչն ասում։ Ասում է, ես սկսեցի վեր կացա եւ սկսեցի հագնվել Աստծուն շնորհակալություն հայտնելով իմ բժշկության համար։ Չնայած ասում է, որ գլուխս տրաքում էր, չնայած որ սիրտս խառնում էր, չնայած որ շատ բարձր ջերմաստիճան ունեի, չնայած որ թուլություն ունեի, ես շարունակում էի նրան գովաբանել ու փառաբանել ինձ բժշկելու համար եւ հագնվում էի, որ գիտեսի գնայի սեմինարի։ Ու ասում եմ, միջև անցավ այդ ընթացքը, մի 20 րոպե միջև հագնվեցի, իմ ջերմություններ իջավ, սիմպտոմներն էլ անցավ։ Այսինքն չպետք է նայես սիմպտոմներին, այլ պիտի նայես Աստծո խոստումներին։ Եվ սա շատ կարևոր է։ Եթե որտեվ Աստված, այսպեսի մի բան էլ կա, խոսք էլ կա, որ ասում են Աստված պատժում է մեղքի համար, ես սա էլ եմ շատ լսել։ Ես մեղք եմ գործել եւ այս հիվանդությունը եկավ իմ վրա որպես պատիժ։ Եթե մենք մեղքի համար ապաշխարում ենք, ներողություն ենք խնդրում ու մենք գիտենք, որ մենք ներված ենք, որովհետև Աստված ասում է, խնդրեցեք, տրվի ձեզ, ապաշխարեցեք եւ դարձի եկեք, դարձեք վերածնվածներ, եւ փրկություն կա ձեզ համար Հիսուս Քրիստոսի անունով, որ մենք հաստատ գիտենք, որ եթե մենք ապաշխարում ենք մեր մեղքից ներողություն ենք խնդրում, ապա դրա համար պատիժ այլևս չկա, այն ջնջվում է։ Ասենք օրինակ ինչպես եք հասկանում, եթե դատավորը ամբաստանյալին ներում է շնորհում ու նրան ազատ է արձակում, ինչպես կարող է շարունակվել նրա պատիժը, եթե նա արդեն արձակված է։ Ուստի սա պատժելու հետ կապ չունի։ Հիվանդությունով Աստված մեզ չի պատժում։ Եվ այսպես մի խոսք էլ կա, այս պարագայում, որ ասում եմ Աստված պատժում է, սատանան իր արածը գցում է Աստծո վրա, սենց ասեմ, էլի մեր տնական լեզվով ասեմ, շառը դնում է Աստծո վրա, բայց իրականում հիվանդությունները սատանայից են, նրանք Աստծուց չեն։ Էլի մի բան են ասում են, երբ որ դու փորձում ես մեկի հետ խոսել ու ասել, որ բոլորի համար բժշկություն կա, որ խոսքը շատ լավ գիտեն այդ բարեպաշտները, գալիս են ու ճակատի ճպցնում են, որ տես Աստված ինչ ասել է դու պիտի տառապես իմ անունի համար, ու մենք պիտի տառապենք իր անունի համար, դրա համար մենք ասում ենք, որ էսի Աստծո կամքն է, դրա համար մենք ասում ենք, որ ոչ բոլորի համար բժշկություն կա։ Ու իրանք համարում են դրանով իրանք Աստծո կամքը կատարած։ Եկեք հասկանանք, իսկ ինչ են իրանք ասում, որ խոսքն են իրանք ասում են Եբրայեցիներ 12-ի 5-ից 10 խոսքը։ Եկեք կարդանք, դրա համար, ինչ ասում դա։ Այսինքն 3-ից 10 եկեք կարդանք։ Ապա ուրեմն մտաբերեք Հիսուսին, որ այսպես համբերեց հանդեպ մեղավորների ունեցած հակառակության, որպեսզի չլինի թե հոգնեք ու հուսալքվեք։ Դուք որ կռվի մեջ դեռ արյուն թափելու չափ չհակառակվեցիք մեղքին եւ մոռացաք այն հորդորը, որ ուղված է ձեզ իբրև որդիների։ Որդյակ իմ, Տիրոջ խրատը մի անարգիր եւ մի վհատվիր, երբ հանդիմանուես նրանից, քանի որ Տերը որ սիրում է, խրատում է, պատժում է ամեն մի որդու, որին ընդունում է։ Թե խրատին համբերող եք, Աստված ձեզ կմոտենա իբրև որդիների։ Որն է այն որդին, որի հայրը չի խրատում, որովհետև եթե մնաք առանց խրատի, որին բոլորն է բաժնեկից, ապա խորթեք եւ ոչ հարազատ որդի։ Հիրավի, եթե պատկառում եք մեր մարմնավոր հայրերից, որոնք մեզ խրատում են, որչափ եւս առավել պետք է հնազանդվենք հոգիների հորը, որ ապրենք։
քանի որ սրանք մի փոքր ժամանակ եւ ըստ իրենց կամեցողության են խրատում, իսկ նա մեր օգտի համար, որպեսզի հաղորդակից լինենք նրա սրբությանը։ Այս խոսքն են միշտ ասելով, որ մենք դրա համար ենք պատժվում, դրա համար ենք խրատվում, դրա համար պիտի տառապենք հանուն Քրիստոսի։ Եվ եթե դու ունես այդպիսի հավատք, ուրեմն դու երբեք չես աղոթի բժշկության համար։ Հակառակ դեպքում, եթե դու աղոթում ես բժշկության համար, դու հակառակ ես գնում Աստծո կամքին, ճիշտ է թե չէ։ Եթե դու հավատում ես, որ դա Աստված է քեզ տվել, քեզ սրբացնելու համար դու պետք է տառապես, ուրեմն նշանակում է, որ դու չպետք է աղոթես, որ բժշկվես։ Դու պիտի ընդամենը խելոք, հնազանդ, համբերաբար տառապես, այլապես դու Աստծո կամքին դեմ ես գնում։ Նույնը եւ չպետք է դիմես բժշկական օգնության, քանի որ նորից Աստծո կամքին հակառակ ես գնում, որը անտրամաբանական է ուղակի։ Եկեք հասկանանք ինչ տառապանքի մասին է խոսքը ստեղ։ Ուրեմն եկեք կարդանք Կորինթացիներ B 11:22-ից 29։ Իրոք տեսնեմ որտեղ է Կորինթացիները։ Ասի Տիմոթեոսն է։ Ահա, ասում է Պողոսը խոսում է, ուրեմն Կորինթացիների եկեղեցում եւ ասում է, ինչպիսի տառապանքներ են դրան։ Եկեք հասկանանք։ Եբրայեցիները ես էլ, իսրայելացիներ են ես էլ, Աբրահամի սերունդն են ես էլ, Քրիստոսի պաշտոնյաներ են, առավել հանդգնությամբ կասեի թե եւ առավել ես։ Եթե վաստակով առավել, թե գործնեությամբ առավել, թե բանտարկությամբ առավել, քան նրանք, եթե մահվան վտանգով բազումն անգամ, հրեաներին 5 անգամ 40-ից մեկով պակաս ծեծ կերա, 3 անգամ ծաղկվեցի, այսինքն մտրակվեցի, 1 անգամ քարկոծվեցի, 3 անգամ նավաբեկության ենթարկվեցի, 1 ցերեկ ու 1 գիշեր ծովի անդունդներում տառապեցի, ճանապարհությունների ընթացքում բազուն անգամ վտանգներ գետերից, վտանգավոր ավազակներից, վտանգներ ազգակիցներից, վտանգներ հեթանոսներից, վտանգներ քաղաքում, վտանգներ անապատում, վտանգներ ծովում, վտանգներ սուտ եղբայրներից, բազուն անգամ եղա աշխատանքների եւ հոգնության մեջ, հաճախ անքուն մնալով, քաղցի ու ծարավի մեջ, առանց մի պատառհացի, որևէ ցրտի մեջ, այլև ցրտի մեջ ու մերկության, մեկ կողմ թողած այլ նեղություններ եւ դեռ այն, որ շարունակ ամբողջը իմ վրա էր կուտակվում, կային եւ բոլոր եկեղեցիների հոգսերը, կա տկար մեկը, որի հետ չեմ տկարացած չլինեմ, կա գայթակղված մեկը, որի համար իմ սիրտը այրված չլինի։ Նկատեցիք, ոչ միտեղ հիվանդություն չնշվեց, քարկոծում նշվեց, մտրակվել նշվեց, ցուրտ, մութ, ծովերի նավաբեկություն, դավաճանություններ, վտանգներ անապատում, վտանգներ ամեն մարդկանց կողմից, սովածություն, ամեն ինչ նշվեց, բացի հիվանդությունից։ Այսինքն այն, որ մենք պիտի տառապենք ու հալածվենք Հիսուս Քրիստոսի անունի համար, դրա մեջ չի մտնում հիվանդությունները, քանի որ մեր մեղքերն ու հիվանդությունները մնացել են խաչի վրա, այս որ մենք ասում ենք պիտի տառապենք Աստծո համար, այսինքն մեզ պիտի հակառակվի աշխարհը, որը չարի իշխանության տակ է, մենք պիտի լինենք փորձությունների մեջ, մենք կլինենք գայթակղությունների մեջ, մենք կենթարկվենք հալածանքների, վտանգներ կգան մարդկանցից, սոված կմնանք, քաղցած կմնանք, մերկ կմնանք եւ այլն, բայց դրանց ոչ մեկի մեջ չկա հիվանդություն, քանի որ բժշկությունը մեզ արդեն տրված է։ Եվ ինչի մենք չունենք այդ բժշկությունը, որովհետև մենք չունենք այդ հավատքը, չգիտենք խոսքը եւ չենք կարող հիմնվել Աստծո խոսքի վրա եւ հիմնելով մեր հավատքը աղոթենք մեր բժշկության համար։ Սա է ընդհանրապես տարբերությունը։ Սա է տարբերությունը։ Ինչին ես դու հավատում։ Եվ Աստվածաշունչի մեջ ասում է մենք կլինենք փորձությունների գայթակղությունների, բայց ասում է պայքարի, հակառակվի չարին։ Բայց դրա մեջ չի մտնում հիվանդությունը, ոչ միտեղ Աստվածաշունչում չկա, որ Հիսուսը հիվանդացավ, աշակերտները հիվանդացան, մեռան հիվանդությունից։ Նրանք բոլորը սպանվեցին, քարկոծվեցին, մաշկազերծվեցին, խաչվեցին եւ այլն, բացի Հովհաննես առաքյալից, բայց բոլորը սպանվեցին, նրանք ոչ մեկ հիվանդությունից չմահացավ։ Որտեւ հիվանդությունը Աստծո կողմից չէ, եթե հայրը խրատում է իր զավակին, հիվանդությամբ չի խրատի, որովհետեւ խրատը ինչի համար է տրվում, մենք կարդացինք այդ մասը, չէ՞,
որպեսզի մեզ զորացնի, մեզ ճիշտ ուղու վրա կանգնացնի եւ այլն։ Հիվանդությունով, երբ որ մարդը հիվանդանում, թուլանում է, միտքը սկսում է ուրիշողությամբ աշխատել, դրա մեջ չկա զորություն, դրա մեջ չկա խրատ, դրա մեջ չկա դաստիարակություն։ Ուստի հիվանդությունը չի կարող լինել Աստծո կողմից խրատ։ Եվ բնականաբար չի կարող նաեւ լինել Աստծո կողմից Աստծո համար տառապելու թագ, այսպես ասած։ Հիմա մի հատ ինքը չգիտի, որ ես հիմա եսի պատմելու եմ, բայց պիտի պատմեմ։ Մի հատ ընկերուհի ունեմ, որը հավատքով բժշկվել է։ Անուն չեմ ասում, ես իրան համոզում եմ, որ ինքը գաստե վկայություն տա, ինքը մի քիչ հիմա չի զգում էդի, ինքը շատ Աստծով առաջնորդվող է, ինքը պիտի անպայման Աստծո կողմից առաջնորդություն ունենա, որ գա կիսվի, դրա համար ես մի քիչ առաջ ընկնեմ իրանից եւ ասեմ։ Մի հատ ընկերուհի ունեմ, որ 20 տարի տառապել է եւ 20 տարի հիվանդանոցներում իր արյունը անդադ ամշաբաթը մեկ փոխել են։ Երկար ու ցավագին process։ Ֆինանսապես ոնց են ասում, քայքայող process։ Ու 20 տարի բոլորի աչքի առաջ ինքը տանջվել է այդ հիվանդությունից։ Մի օր գնում է, որ այդ արյունը փոխեն, որ ինքը կարողանա գնա իր շունը պետքա ծննդաբերի, ավճարկա շուն։ Ու իր ուշք ու միտքը իր շունն է։ Այնց է ստացվում, որ այդ մեքենան, նայեք, Աստված ոնց է դասավորում, որ դու հավատքի քայլ անես, որ չի ուզում իր զավակները տանջվեն։ Մեքենան չի աշխատում, թե ինչ, ուշացնում են, այս աղջիկը ջղայնանում է, սիստեմաները հանում է, նստում ավտոն, ասում է, ես պետք է գնամ իմ շանս ծննդաբերություն ընդունեմ, որ ձակուկները չսատկեն։ Ջանդան թե ոչինչ իմ արունը հիմա չեմ փոխի, այսինքն իր հավատքի քայլը անում է, նստում է մեքենա ու սկսում ամբողջ ճանապարհին հռչակելով գնալ։ Ես հիվանդ չեմ, սատանա դու պարտված ես, ես քեզ չեմ հավատում, քո սիմպտոմներին չեմ հավատում, ես Հիսուս Քրիստոսի վերքերով բժշկված եմ, հռչակելով գնում է, շունը ձակերը ունենում է, 9 ձակուկ ունենում է շունը եւ ինքը այլևս երբեք արդեն տարիներ շարունակ էլ հիվանդանոց չի գնում, որովհետև ինքը բժշկված է։ Ըստ իր հավատքի, որովհետև աղոթքը մենակ քիչ է, նաև քայլ պիտի արվի, հավատքի հզոր քայլ, վստահություն առանց կասկածի, որ քեզ տրվի։ Հիմա ինքը այդպես բժշկվեց, ու հիմա ինքը քայլող օրինակ է, թե ինչպիսին պիտի լինի հավատքը։ Ես մի անգամ այդ առակը պատմել եմ, ընկերներից մեկն էր պատմել, մի հատ էլ ասեմ։ Գյուղում երաշտ է, գնում են անընդհատ ու հարցնում են քահանային, ասում են ինչ անենք, որ անձրև գա, մեր բերքը փչանում է, ասում են աղոթեք հավատքով։ Մի օր աղոթում են հավատքով, անձրև չի գալի։ Երկրորդ օրն են աղոթում հավատքով, Աստված չի գալի, ամեն անձրև չի գալի։ Գալիս են նորից քահանային, մոտ ասում են ոնց աղոթենք, ասում են հավատք ուժեղ չի, հավատքով աղոթեք։ Նորից են աղոթում, նորից չի գալի, նորից են գալի քահանային, մոտ ասում են չի գալիս անձրև, այդքան հավատքով աղոթում ենք, ասում է հավատքով չեք աղոթում, հավատքով որ աղոթեիք, ձեզանց գոնե մեկը հետ անձրևանոց կբերեր։ Այսինքն քայլ պիտի անեք ձեր հավատքի համաձայն եւ ըստ ձեր հավատքի ձեզ կտրվի։ Սա է բանալին, որ բացում է բժշկության դուռը, որովհետեւ բժշկությունը մեզ արդեն տրված է ըստ Աստվածաշնչի։ Փորձություններ, գայթակղություններ, հալածանքներ կլինեն քրիստոնյաների կյանքում, բայց ոչ հիվանդություններ։ Քանի որ Քրիստոսին ընդունողները նրա վերքերով արդեն բժշկված են։ Քրիստոսին ընդունողները նրա անունով արդեն փրկված են։ Okay։ Ինչ որ դու ունես քո մտքում, ինչի որ դու հավատում ես, սա ուժ է, անտեսանելի, բայց շատ հզոր ուժ է, որ քո կյանքը կառավարում է։ Քո հավատքի համաձայն դու ունես այն, ինչ որ այսօր ունես, որովհետև քո հավատքի համաձայն ծնվել է քո մտքերը, իսկ քո մտքերը դարձել են քո իրականությունը։ Ուրիշ տարբերակ ստեղ չկա, թեև դու չես տեսնում քո հավատքը, թեև դու չես կարող շոշափել քո հավատքը կամ լսել քո հավատքին, բայց այն կա եւ ի զորու է քո կյանքը 180 աստիճան փոխելու։ Եթե միայն ունենաս ճիշտ հավատք ու ցանես ճիշտ սերմեր ըստ Աստծո խոսքի եւ Աստծո կամքի համաձայն։ Հիմա խոսենք ֆինանսների մասին, որովհետև սա էլ է մեծ խնդիր, հատկապես հիմա, երբ որ շատերը չեն աշխատում, ֆինանսական դժվարություններ ունեն, ես ինքս եմ այս հարցում տառապում, ես ինքս եմ զորացնում իմ հավատքը, ամեն օր կարդում ինչ ասում Աստված գումարի մասին, ֆինանսների մասին, զորացնում եմ իմ հավատքը, հավատում եմ,
որ ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ է, ու ես գիտեմ կոնկրետ ես ինչ եմ ուզում, որովհետև ես գիտեմ ֆինանսապես ես որտեղ եմ ու որտեղ եմ ուզում լինեմ, եւ արդեն գիտեմ այդ գնալու ճանապարհը։ Դրա համար այսօր սա նաև կարևոր է մեր բոլորի համար, որ մենք հասկանանք դա նաև ֆինանսական ոլորտում, ոչ միայն բժշկության։ Ինչ է ասում Աստված գումարի եւ ունեցվածքի մասին։ Ուրեմն ասում է 5 տակարանում ընդունված է եղել, որ եթե մարդը հարուստ է, ուրեմն ինքը պետք է որ օրհնված լինի Աստծո կողմից, եւ եթե աղքատ է, ուրեմն պատժված։ Իրականում դա այդպես չի։ Մենք Հոբի օրինակով գիտենք, որ Հոբը արդար էր, սակայն իր հետ կատարվածը հոգեվոր էր, ոչ թե բնական։ Այսինքն սատանայի եւ Աստծո միջև եղած խոսակցության արդյունքն էր, որը Հոբը ոչ տեսել էր, ոչ լսել էր, ոչ գիտեր, ու դրա համար դա անհասկանալի էր, ու ինքը չգիտեր ինչպես դա շտկեր։ Երբեմն մեր ֆինանսական դրությունները պարզապես հոգեվոր պայքարի արդյունք են, որպեսզի մենք ճիշտ հասկանանք Աստծո կամքը։ Ինչ ասում Աստվածաշունչը գումարների փողի ունեցվածքի մասին։ Ասում է, որ գումարը, հարստությունը ամենամեծ գայթակղություններից մեկն է մարդու կյանքում, եւ դա այդպես է։ Ու ասում է, օրինակ է բերում, ասում է ավելի հեշտ կլինի ուխտը ասեղի ծակով անցնի, քան հարուստը մտնի Աստծո արքայություն։ Այ այդքան դժվար է, բայց չի ասում անհնար։ Որովհետև մենք կարանք լինենք հարուստ եւ լինենք Աստծո կամքը կատարողներ։ Մեծ գայթակղություն է, մեծ փորձություն, բայց կարելի է հաղթահարել։ Մենք տեսնում ենք, որ Աստված նաև տալիս է գումարային առատություն, թեև զգուշացնում է, բայց տալիս է առատություն։ Ինքը հարստություն տվեց Աբրահամին, հարստություն տվեց ուրեմն Հակոբին, եւ Հոբին տվեց հարստություն, ըստ իրանց հավատքի։ Նրանք առաջինը հավատացին Աստծուն, հետևեցին Աստծո կամքին, հետո նոր Աստված իրանց օրհնություններ տվեց հարստության ձևով։ Եվ վստահ եղավ Աստված, որ այդ հարստությունը չի փոխելու իրանց սիրտը, քանի որ նրանք սրտով Աստծո հետ էին։ Ահա էս է տարբերությունը։ Հարստությունը շատ մեծ գայթակղություն է, ինչպես նաև գեղեցիկ կանայք, ինչպես նաև աշխարհի վայելքները եւ այլն, դրանք մեծ գայթակղություններ են, որոնք մենք պիտի դիմակայենք։ Սակայն չի նշանակում, որ Աստված իր զավակներին չի օրհնում հարստությամբ ու առատությամբ։ Աստված ուզում է, որ մենք լավ ապրենք, օրհնում է իրան հավատարիմներին։ 1 Տիմոթեոս 5:8-ի մեջը կարդում ենք. Այն բանը պատվիրիր, որ անարատ լինեն, իսկ եթե մեկը յուրայիններին եւ մանավանդ ընտանիքին խնամք չի տանում, հավատն ուրացել է եւ ավելի չար է, քան անհավատը։ Այսինքն մենք պիտի կարողանանք մեր հարազատներին ընտանիքին հոգ տանենք, ինչպես նաև օգնենք նեղության մեջ գտնվող մեր ընկերներին, հարազատներին եւ այլն։ Իսկ ինչպես դա կարող ենք անել, եթե Աստված դեմ է հարստությանը։ Բնականաբար նա օրհնում է մեզ, չէ՞, որ մենք կարողանանք, չէ՞ որ ամեն ինչ Աստծուց է գալի, նաև մարդու առատությունը եւ հարստությունը եւ բարօրությունը։ Okay։ Աստվածաշունչը սակայն զգուշացնում է, որ քանի որ գումարն ունեցվածքը մեծ գայթակղություն է, մենք կարող ենք սայթակել դրա պատճառով։ Եվ դրա համար պետք է մեր սիրտը առաջինը տանք Աստծուն եւ պատրաստ լինենք, հարստություն ընդունենք եւ հարստությունից նաեւ հրաժարվենք միևնույն ժամանակ։ Պիտի կարողանանք դա անել Աստծո համար։ Հոբը կորցրեց եւ կրկնակի գտավ։ Այդ դա հնարավոր է մարդու կյանքի ընթացքում լինի։ Ուղղակի մեր սիրտը պիտի Աստծո հետ ճիշտ լինի։ Օրինակ ասում է Աստվածաշունչը, իմիջիայլս ինձ էլ են միշտ հաճախակի են ասում, թե չես կարող ծառայել երկու տիրոջ, համ Աստծուն, համ մամոնային, ու դա ներկայացնում են որպես մամոնան, ներկայացնում են որպես քաղաքականության հետաքրքրվածությունը։ Իրականում մամոնան դա մամոն բառն է հունական, որ նշանակում է փոխհարստություն։ Այսինքն նույնիսկ այդ մեկնաբանության մեջ մանիպուլյացիա կա, քանի որ դա քաղաքականության ընդհանրապես չի վերաբերվում։ Վերաբերվում է փողին, ու շատ Աստվածաշունչը զգուշացնում է, որ դու չես կարող ծառայել երկու տիրոջ՝ Աստծուն եւ մամոնային։
Դու պիտի միշտ ծառայես մեկին, բայց չի նշանակում, որ դու չես կարող ունենալ հարստություն։ Ուրեմն, նաև Մատթեոս 19:16-28-ի մեջ, երբ որ խոսում է երիտասարդ հարուստի մասին, այնտեղ ասվում է, որ հարուստը գալի ասում է, ես պահում եմ բոլոր պատվիրանները, ինչ անեմ, որ քեզ հետևեմ, Հիսուսը նրան պատասխանում է, վաճառիր քո ունեցվածքը եւ արի իմ հետևից։ Եվ հարուստը թողում գնում է, որտեղ ինքը շատ մեծ հարստություն ուներ։ Ինչա մեզ սովորացնում է խոսքը, ոչ թե որ Աստված ուզում է մենք բոլորս վաճառենք մեր ունեցվածքը, այլ որ սրտով եւ ամբողջովին նվիրվենք Աստծուն, հետևենք նրան, եւ եթե կարիք լինի հարստությունը թողնել, աշխարհը թողնել, ընտանիք թողնել, ամեն ինչ թողնել եւ գնալ Աստծո հետևից, պարզապես գնալ Աստծո հետևից։ Եվ իրիճակի լինել դա անել, քանի որ մենք ծառայում ենք Աստծուն։ Սակայն միևնույն ժամանակ մենք նաև կարդում ենք, որ Աստված օրհնում է իրեն հավատացողներին։ Որտեղ ենք կարդում Առակաց 3:9-10-ի մեջ։ Մերոպե 3 Հա Պատվիր Տիրոջը քո արդար վաստակից եւ քո արդար բերքից պտուղ հատկացրու նրան, որպեսզի քո շտեմարանները լցվեն առատ ցորենով եւ քո հնձանները ավելի յորդ գինի բխեն։ Այսինքն հարստություն ունենաս, Աստծուն տուր, որ հարստություն ունենաս, Աստծուն տալ նշանակում է 10-րդը տալ, եկեղեցիներին օգնել, Աստծո խոսքը տարածողներին սատարել, օգնել, զոհաբերություններ անել, աղքատ ընտանիքներին օգնել, կարիքի մեջ գտնվողներին օգնել, սա է նշանակում Աստծուն տալ։ Ու ասում է, երբ որ տաս, Աստված քեզ կօրհնի, ասում է, եւ քո շտեմարանները հարուստ կլինի։ Առակաց 10:22-ի մեջ էլ ասում է. Տիրոջ օրհնությունը արդարների գլխին է, եւ նա հարստացնում է նրանց, եւ չի ավելացնում նրանց սրտի տրտմությունը։ Այսինքն նա կարող է նաև հարստություն տալ արդարներին։ Ուրեմն մենք հասկանում ենք, որ այս հարստությունը տրված է։ Դուք չպիտի նաև ֆինանսական դժվարություններ ունենաք եւ Աստված կտա ըստ ձեր հավատքի, ինչի որ դուք հավատում եք Աստծո խոստումների համաձայն, բայց պիտի զգուշ լինեք ձեր սրտի մոտիվացիան, քանի որ գումարը մեծ գայթակղություն է։ Ես օրինակ չեմ ուզում հարուստ լինեմ, ես ուզում եմ ուղղակի կարողանամ հոգամ իմ ամենօրյա ուրեմն հոգսերը եւ կարողանամ ճանապարհորդեմ, հանդիպեմ լավ մարդկանց, այդքան է։ Ինձ պետք չեն յախտաներ, սամալյոտներ եւ մնացածը։ Իմ միտքը, իմ հավատքը այդպիսին է։ Ես այդպիսին եմ ուզում լինեմ, քանի որ ուզում եմ հեռու մնամ գայթակղություններից։ Հիմա ինչպես հասկանանք, որտեղ ենք մենք եւ ուր պիտի գնանք։ Ես մի հատ սեմինարի էի գնացել, որտեղ խոսում էր ֆինանսների մասին եւ որ ֆինանսական դրությունը մարդու մտային դրությունն է։ Մարդը հարուստ եւ աղքատ է ըստ իր մտքերի։ Եվ սա շատ խորը ուսումնասիրություն էր, ես այս ֆինանսների հարցում էլի կխոսեմ, որտեղ այնտեղ շատ ինֆորմացիա կա ֆինանսների հետ կապված, օրինակ ինչպես է Աստված ասում, երբեք պարտքով փող մի վերցրու, դա նշանակում է ապառիկներին, բանկերին, որովհետև Աստվածաշունչը զգուշացնում է, քանի որ դու գերի ես դառնալու նրանց, եւ այսօր շատ ժողովուրդ բողոքում է իր գերությունից, քանի որ ինքն է իր ընտրությունով ընկել այդ վիճակի մեջ, ինչը որ հակասում է Աստվածաշնչյան ուսմունքին, այսինքն պարտքով փող վերցնելու։ Ահա։ Ու այսպես լիքը խրատներ կան, որի մասին ես մանրամասն մի օր պիտի նվիրեմ մենակ ֆինանսականին, որ խոսենք ֆինանսների մասին եւ ինչ ասում Աստվածաշունչը ֆինանսական ոլորտում շատ հետաքրքիր է, Աստվածաշունչը ուսումնասիրել է առումով, բայց այդ սեմինարի ժամանակ այսպիսի մի վարժություն արեցին, որ ես կուզենամ դուք անեք այսօր, ժամանակ գտեք եւ շատ հետաքրքիր վարժություն է դա հոգեբանական, որպեսզի դուք հասկանաք որտեղ եք դուք եւ հասկանաք որտեղ եք ուզում լինել եւ հասկանաք ինչպես գնալ այնտեղ ըստ ձեր հավատքի։ Ձեր հավատքը այդ մեքենան է, որ պիտի նստեք ու գնաք ակետից դեպի բեկետ։ Հավատք առանց կասկածի, հավատք Աստծո կարողությունների, զորության եւ նրա խոստումների համաձայն։ Okay? Հիմա այդ վարժության մեջ ուրեմն այսպեսի մի կոնցեպտ կա։ Ենթադրենք այս պարագայում ես, հա, ես այս մի հատ հարուստ մեկն եմ, շատ հարուստ եմ, իրոք հարուստ եմ, ես դա հռչակում եմ եւ հավատում եմ, որ տենց, հա, ու հարստությունը միայն գումարով չի, այլ թե դու մարդկանց ինչ ես տալի, ես տալիս եմ այն ինչ որ ունեմ, տալիս եմ իմ գիտելիքը, սովորեցնում եմ ձեզ, որպեսզի դուք էլ ունենաք եւ դուք էլ տակ ուրիշներին, որպեսզի այս օրհնությունը տարածվի եւ դուք չլինեք շղթան կտրողը, այլ շղթան շարունակողը։
Ես հարուստ մարդ եմ ու ձեզ ամեն օր գումար եմ տալիս։ Սկզբից ես ձեզ ու այդ գումարը ամեն օր կրկնապատկում եմ, բայց մի պայմանով։ Դուք այդ գումարը պիտի այդ օրը ծախսեք, ամբողջովին։ Եթե ձեր բանկի մեջ կա թեկուզ $1 մնացել է նախորդ օրվանից, ես ձեզ այլևս այդ գումարը չեմ տալիս։ Okay։ Հիմա այս մասը կարող է այդ պիցակերները կտրեն ու ասեն Քրիստինեն, տեսեք փողա բաժանում, որ մեր մասին վատ կոմենտներ գրեն բան, այսինքն բաներ էլ կարա լինի, բայց դե մենք գիտենք, չէ, այստեղ ինչ եմ ասում։ Հա։ Ուրեմն ես ենթադրենք տալիս եմ ձեզ $1000 առաջին օրը։ Դուք կարող եք վերածել ձեր գումարի, որտեղ ձեր գումարով ավելի հեշտ կհասկանաք։ 1000 եմ տալիս։ Ենթադրենք դա 1000 ռուբլի է, դա 1000 եվրո է, դա 1000, չգիտեմ, լիրա է, ես չգիտեմ, 1000 դրամ է, այդտեղից ենք սկսում։ Okay։ 1000 եմ տալիս։ Այդ 1000-ը դուք մի օրում պիտի օգտագործեք ու գրեք, թղթի վրա գրում եք, այս ինչ բանն առա, 1000 դրամ կամ $1000։ Okay։ Հաջորդ օրը ես տալիս եմ ձեզ $2000 ու դուք $2000 պիտի այդ օրը ծախսեք։ Կարաք մի քանի բան առնեք, բայց մի բանից մի անգամ պիտի առնեք։ Այսինքն մի հատ տուն պիտի առնեք, մի հատ ինվեստիցիայի տուն պիտի առնեք, մի հատ ասենք, չգիտեմ, բիզնես պիտի բացեք, էլ չեք կարա բիզնես բացեք, մենակ մի հատ։ Մյուսը կարաք ասենք ակցիաների մեջ դնեք եւ այլն եւ այլն։ Այս ամեն ինչից մի հատ չպետք է կրկնվի ծախսերը եւ չեք կարող բարեգործություն անել կամ ուրիշներին տալ։ Ձեզ վրա պիտի ծախսեք ձեր համար։ Okay։ Դուք կարող գնաք ճանապարհության եւ ձեր հետ տանեք ձեր ընտանիքին, դա ուրիշ բան, բայց իրանց համար ինչ որ բան չեք կարող անեք։ Վարժության միտքը սրա մեջ է։ Հետո երրորդ օրը ես ձեզ տալիս եմ $4000։ Ծախսում եք այդ 4000-ը, կամ 4000 եվրո, կամ 4000 ռուսական, կամ 4000 դրամ։ Հետո 8000 կրկնապատկում ենք, հետո տալիս եմ 16000, հետո 32000, հետո 64, հետո 128, 256, 512 եւ այդտենց հասնում ենք միլիոնների։ 1,024, 2,048, 4,096,000, 8,192,000, 16,380, 4000, հետո 32,768 եւ այսպես շարունակ։ Բայց մի պայմանով, այդ գումարները այդ օրը ծախսվում է, կարաք մի քանի բան առնեք, 0 պիտի լինի բալանսը հաջորդ օրվա համար եւ մի բանից մի հատ կարաք առնեք։ Որն է միտքը այս վարժության։ Ես ձեզ իրոք խորհուրդ կտամ, ժամանակ վերցնեք այսօր կամ վաղը, մենակության մեջ նստեք, թուղթ ու գրիչը վերցնեք ու սկսեք գրել։ 1000 դրամի ես ինչ կառնեմ, $10000 ես ինչ կառնեմ, մեքենա կառնեմ, տուն կառնեմ, չգիտեմ, գնամ քաղաքականության մեջ իմ կամպեյնը կդնեմ, պրեզիդենտ կդառնամ, սամալյոտ կառնեմ, աստղ կառնեմ երկնքում, կղզի կառնեմ, ինչ ուզում եք առեք։ Կարևոր չի։ Կարևորը, որ դուք առնեք այն, ինչ ուզում եք։ Եվ ծախսեք այդ գումարը օրվա ընթացքում, եւ կրկնապատկեք էդի, ու դա նստեք մի 15 րոպե գրեք էդի։ Ու տեսեք որտեղ եք կանգ առնում, որտեղա որ էլ չեք կարողանում ծախսեք։ Ու չհարցնեք, էլ որտեղ կարելի է փողը ծախսել, դուք ինքներդ մտածեք, որտեղ ինչ որ ստեղ է, դա եք փորձում հասկանաք։ Դուք չեք փորձում հասկանաք Պողոսի գլխի մեջ ինչա, Սաթենիկի գլխի մեջ ինչա։ Ստեղ պիտի հասկանաք, ինչա։ Երբ որ դուք գրեք այդ ամեն ինչը, տեսեք որտեղ եք կանգ առնում։ Այ դա ձեր ֆինանսական տերմոստատն է, ձեր ջերմաչափն է ֆինանսական։ Եթե կար մարմին ունի ֆինանսական բանը ջերմաչափ, տունը ունի ջերմաչափ, ունի նաև ձեր ֆինանսական դրությունը ջերմաչափ։ Այդքան է ձեր ֆինանսական երևակայությունը։ Եվ դրանից դուրս չկա էլ բան։ Ու դուք կզգաք, նույնիսկ այդ վարժությունը անելուց կզգաք, թե ոնց արագ աշխատում ձեր միտքը, ինչ է ձեզ ասում ձեր ցանկությունները, ոնց է բացվում ձեր սիրտը, որովհետև դուք սկսում եք հավատալ, որ դուք ունեք, որ դուք արդեն ծախսում եք։ Ու նաև հասկանալ, թե որտեղ է կանգնում ձեր տերմոստատը։ Մարդկան ընդհանրապես չի կարողանում $1000-ից այնքան ծախսի։ Ինքը չգիտի էլ ինչ առնի։ Ինքը ունի շատ ցածր ֆինանսական տերմոստատ։ Մարդկա միջև 100 միլիոն հասնում է։ Կախված է այն ինչ որ կա ստեղ, կա ձեր իրականության մեջ։ Դա նման է, ոնց որ ասած, երբ որ դուք TV-ին փոխում եք ինչ որ ալիքի վրա,
չէ, ու տեսնում եք նկարներ։ Հետո այդ նկարները ձեզ դուր չի գալի, դուք պետք է ոչ եք նստելու տառապեք այդ նկարները նայելով։ Բնականաբար ոչ, ասեք մի հատ անհամ, մի հատ հիմար հայկական սերիալ է, հա, ու չեք ուզում ներվայնանում եք նայեք, ուզում եք փոխեք։ Բնականաբար փոխում եք կանալը։ Հիմա այդ ալիքը ձեր մտքերն են։ Ուղղակի այդ պատկերները, որ ստեղծվում են ոչ թե կինո նկարը, այլ ձեր կյանքը։ Ձեր մտքերը բերում է ձեր մտքերի հիմքում դրած հավատքը բերում է այն իրավիճակներին, որ դուք ունեք ձեր կյանքում։ Եվ որպեսզի փոխեք դա, պետքա փոխեք այդ ալիքը, պետքա փոխեք այդ մտքերը։ Եվ որպեսզի փոխեք այդ մտքերը, դուք պիտի հասկանաք որոնք են այդ մտքերը, որ պիտի փոխվեն։ Դուք պիտի հասկանաք ձեր ֆինանսական տերմոստատը, բժշկության հանդեպ ունեցած ձեր հավատքը, ինչ եք դուք ձեզ ասում, ինչ եք դուք ձեր համար հռչակում։ Պետք է ունենաք ամուսնության հարցում, թե դուք ինչ եք կարծում, որն է ձեր երջանկության թեորիան, որն է ձեր կատարյալ ամուսնության թեորիան։ Ինչպես եք դուք դա հասկանում, ու արդյոք ձեր ունեցած փորձը կամ մյուսների փորձը հակառակ է ձեր կատարյալ ամուսնության թեորիային, եթե այո, ապա դուք ում եք լսում, ձեր թեորիային, թե մյուսների փորձին, որը ընդունում եք որպես հավատ եւ հռչակում եք ձեր կյանքի վրա։ Այսինքն դուք պետք է մի հատ քննություն անցկացնեք ձեր կյանքի բոլոր ասպարեզում, լինի դա առողջություն, լինի դա ֆիզիկական մարզվածություն, լինի դա ձեր երեխաների հետ հարաբերություններ, ամուսնու հետ հարաբերություններ, ընկերների հետ հարաբերություններ, ֆինանսականները, գործի վերաբերյալ, Աստծո վերաբերյալ, հայերի վերաբերյալ, Հայաստանի վերաբերյալ, որտեղ է ձեր հավատքը եւ ինչպիսին է ձեր հավատքը, որովհետեւ դա է որ ձեզ դարձնում է ձեզ։ Ու դուք ունեք այն իրավիճակը, ինչ որ այսօր ունեք, որտեղ սա ստեղից է սկսվում։ Անտեսանելի բաներից է ամեն տեսանելին սկսվում, եւ դրա համար պետք չի վստահել տեսանելի սիմպտոմներին, այլ պիտի տեսնել հեռուն եւ այն ինչ որ անտեսանելի է։ Երբ որ Հիսուս Քրիստոսը անիծեց թզենուն, ասեց դու այլևս պտուղ չտաս։ Այդ պահին ոչինչ չկատարվեց։ Սակայն հաջորդ օրը նրանք տեսան, որ թզենին ուրեմն չորացել է։ Այսինքն չորացումը սկսեց նրա արմատներից, այսպես ասում Աստվածաշունչը, արմատները չորացան, հետո ծառը։ Եվ եթե ձեր ծառը այսօր չորացել է հիվանդությամբ, ֆինանսականով եւ այլն, ուրեմն չորացել է ձեր արմատները, որը անտեսանելի է։ Տեսանելին հետո է երևում, ամեն ինչ սկսվում է անտեսանելիից, այստեղից, հավատքից, ձեր մտքերից, ձեր հավատմունքներից, ամեն ինչի հանդեպ։ Եվ եթե դուք հավատում եք, որ այսօր կունենաք հզոր հայրենիք, դուք կունենաք այդ հայրենիքը, նույնիսկ ձեր մեկի հավատքով, այդ մեկ փոփոխությամբ, ավելի մեկ քայլ մոտենում է այդ իրականությունը։ Եվ եթե դուք նաև դա սովորեցնեք մյուսներին, հասարակությունը փոխվի, հասարակությունը ուրիշ պատկերացում ունենա, թե ինչպիսին պիտի լինի հայրենիքը, իշխանություններն արդեն կապ չունեն, նրանք կգան ու կեթան, կմնա միայն հավատքը։ Այսինքն դուք կնայեք ոչ թե սիմպտոմներին, ինչ է կատարվում, այլ այն ինչ որ տեսանելի չի, այն ինչ որ Աստծո կամքն է, այն ինչ որ ձեր հավատքն է։ Սա շատ խորը մտածելու բան է, սա շատ հանգիստ մենակ նստելու, մեծ ռենտգեն անելու բան է, դուք պետք է մի հատ ձեզ ռենտգեն անեք, որ գնում եք ինչ-որ հիվանդություն ախտորոշելու, նախ առաջին ձեզ ռենտգեն եք, ճիշտ է անում, արյան անալիզ են վերցնում, չգիտեմ, էքսրեյ են վերցնում, քյատսկեն են վերցնում եւ անալիզներով պարզում են ձեր օրգանիզմի վիճակը, նույնը դուք հիմա պիտի ձեզ մի հատ հոգեվոր անալիզ ենթարկեք։ Այսինքն ենթարկեք որտեղ է ձեր հավատքը Աստծո հանդեպ, ինչ հավատք դուք ունեք բժշկության հանդեպ, ինչ հավատք դուք ունեք ֆինանսականի հանդեպ, առողջության հանդեպ, ընտանիքի հանդեպ, ամուսնության հանդեպ, գրեք, տարբեր ու սկսեք գրել, անալիզ անել։ Ու հետո հասկացեք, ինչ պիտի փոխվի, որ դուք իմանաք ինչի համար աղոթեք։ Որովհետև ինչի համար որ աղոթեք, տրվելու է ձեզ։ Վերացական բաների համար մի աղոթեք, կոնկրետ աղոթեք։ Հայրիմ, ես ուզում եմ $1000։ Ես հավատում եմ, որ դու ինձ տալիս ես այդ $1000։ Ես չգիտեմ ինչպես այն ինձ կհասնի, բայց ես հավատում եմ, ես գիտեմ, որ այսինչ օր, այսինչ ժամին, այսինչ գումար ինձ հասնելու է։
ես գիտեմ, որ ես բժշկված եմ այս կոնկրետ հիվանդությունից։ Եվ այլևս ես չունեմ այս սիմպտոմները։ Այսինքն դուք պիտի իմանաք ինչ եք հավատում, որ ստանաք ըստ ձեր հավատքի։ Եվ ամեն մեկը ով ինչի հավատում է, նա էլ ստանում է։ Ով որ կարծում է, որ սա ճիշտ է, կստանա։ Ով որ կարծում է, որ սա սուտ է, ինքը բնականաբար չի ստանա։ Ու տենց ողորմելի կյանքում էլ կապրի։ Այսի գրում է, որ տես մեկը գրել է սուտ։ Իր համար սուտ է, իր իրականությունը դա է, ժողովուրդ ջան, ինքը չի ստանա։ Ինքը պիտի ողորմելի կյանքով էլ շարունակի ապրել։ Այն մարդը, որ ունի հավատք, կստանա իր հավատքի համեմատ։ Այսքանն է ուզում ձեզ հետ կիսվել, իդեպ ասեմ, որ ինչ որ ցանկանաք, նույնիսկ անհնար բաները, դաժե կարա ինչ որտեղ նաև ծիծաղելի լինի, բայց կատարվում են։ Ես մի հատ ընկերուհի ունեմ, որը իմ վիդեոները նայելով, իր աղոթքներով ինձ կանչել է։ Ասել արի, Քրիստիկ, արի, որ մենք ընկերանանք։ Ու պատկերացնեք, մենք այսօր լավ ընկերուհիներ ենք։ Ընդամենը մի քանի ամիս հետո։ Ինչ որ դուք ցանկանում ու կանչում եք, ձեր կյանք ստանում եք, սա աներկբա է, ըստ ձեր հավատքի։ Եթե չեք ստանում, չունեք, ուրեմն չունեք հավատք, ուրեմն ինչ որ մի բան, ինչ որ մի տեղ կա կասկած, կա երկմտություն, ու դուք ցանում եք կասկածի ու երկմտության, ուրեմն այդ սերմերը։ Իսկ դրանք սատանայի սերմերն են, դուք հավատում եք սատանային, ոչ թե Աստծուն։ Եթե ցանում ու ջրում եք իրանց սերմերը։ Դուք հավատում եք հիվանդությանը, ոչ թե Աստծուն, որտեղ Աստված բժշկել է բոլոր հիվանդությունները ձեզ համար։ Դուք հավատում եք ձեր սիմպտոմներին, ձեր տեսածից եւ արհամարում եք ձեր չերևացած ձեր հավատքը, որ ձեր միակ բանալին է ամեն ինչ փոխելու։ Դուք ինչ որ բանի հավատում եք, բայց ոչ ճիշտ բանի, ճիշտ բաների հավատացեք։ Սա է իմաստությունը։ Ու մի հատ խոսք կա, որ ասվում է իմաստունը իր սեփական, ուրեմն փորձի վրա է սովորում, իսկ խելացին ուրիշի փորձի վրա։ Եղեք խելացի, ոչ թե իմաստուն։ Եվ սովորեք ոչ թե ձեր սեփական մարմնի վրա, այլ ուրիշի փորձից։ Ու եթե մարդիկ ասում են, որ աղոթքով 20 տարվա հիվանդությունը բժշկվել են հռչակելով, ուրեմն դա այդպես է։ Եթե մարդիկ մտքով կանչել են մեկին ու ընկերացել են, ուրեմն դա այդպես է։ Ուզում եք ձեր հավատքը զարգանա, կանչեք հոգևոր մարդկանց ձեր կյանք։ Կանչեք նրանց։ Այդ մարդկանց կանչեք ու ընկերացեք նրանց հետ։ Թիմեր գումարեք, դուք եղեք հավատքի այդ քայլանողը, դուք գումարեք այդ խմբերը, որտեղ կուսումնասիրեք Աստվածաշունչը ամեն օր, կզորացնեք ձեր հավատքը։ Կուժեղանաք ու կսկսեք օգտագործել այդ զենքը ձեր կյանքը 180 աստիճան փոխելու համար։ Ամեն ինչ սկսվում է ձեր հավատքից, ստեղից եւ հետո ձեր կյանքում։ Այսքանը սիրում եմ բոլորիդ, հուսով եմ դա շատ այս ինֆորմացիան շատրիդ կյանքը կփոխի կամ ինչ որ մի մասը ձեր կյանքի։ Ես աղոթում եմ, որ Աստված կօգտագործի սա ձեր հավատք ուժեղացնելու համար, որպեսզի փոխի ձեր կյանքը, որտեղ իր կամքն է, որ դուք ուրախ լինեք, որ դուք երջանիկ լինեք, ապահոված լինեք, բժշկված լինեք, հավատքով ապրեք եւ իրան փառաբանեք ու գողնակություն իրան հայտնեք ամեն օր իր ձեր կյանքում արած հրաշքների համար։ Սա է նրա կամքը։ Եվ նա պատրաստ այն ձեզ տա, սպասում ընդամենը ձեր հավատքի մեծ լոնքերին, որոնք դուք պիտի անեք նրա հետ անձնական հարաբերություններ ստեղծելուց հետո։ Այսքանը սիրում եմ ձեզ աստվածային սիրով, որովհետև ինքը ագապե սերն է, անձնուրաց, զոհաբերվող ու անսահման սիրով։ Այսքանը հաջողություն ձեզ։